Սեպտեմբերի 11-ից 13-ը Հայաստանը լինելու է գինու զբոսաշրջության միջազգային քարտեզի կենտրոնում։ Հայաստան են ժամանել ՄԱԿ զբոսաշրջության գլխավոր քարտուղարը, կազմակերպության անդամ պետությունների, զբոսաշրջության ոլորտի լիազոր մարմինների ղեկավարներ, ներկայացուցիչներ, լրատվամիջոցներ, գինու միջազգային փորձագետներ։ Մի խոսքով շուրջ 40 երկրից 100-ից ավելի մասնակից համաժողովի շրջանակում Հայաստանում կբացահայտի գինու պատմությունը, զբոսաշրջային հնարավորությունները։ Մեզ համար այս ամենի ապահովումը հենց Երևանում իհարկե մեծ պատիվ է։ Գինելով աշխարհի հնագույն գինեգործական կենտրոններից մեկը, Հայաստանը ունի խաղաղագործության հազարամյա պատմություն։ Այստեղ արտադրվող գինիները մեր նաև ինքնության, հողի հետ մեր դարավոր կապի անխոս ընկալությունն է։ Համաժողովի ընթացքում ներկաներին բացառիկ հնարավորություն կընձեռվի ուսումնասիրել աշխարհի հնագույն գինեգործանը՝ Արենի 1 քարանձավը։ Ճանաչողական ընդգրկուն ծրագրերի շրջանակում հայ գինեգործները կներկայացնեն գինեգործական ժառանգությունը և կկիսվեն փորձով։ Իրականում շատ կարևոր միջոցառում է մեզ համար, առանձնահատուկ Հայաստանի գինեգործության ոլորտի համար, որովհետև հյուրընկալում ենք միջազգային գինու տուրիզմի կոնֆերանսը և նաև այս շրջանակում արդեն հյուրընկալել ենք բավականին բարձր վարկանիշ ունեցող փորձագետների, լրագրողների, գինու տուրիզմում ակտիվ աշխատող մեր գործընկերների, կունենանք բավականին շատ այս տարի հոդված գրված միջազգային մամուլում։ Կարծում եմ դա մեծ հնարավորություն է մեզ համար ճանաչելիությունը բարձրացնելու, որովհետև շատ երկրներում անգամ չգիտեն, որ Հայաստանը գինեգործական երկիր է։ Զբոսաշրջություն և գինու արտադրություն, էկոնոմիկայի նախարարի խոսքով, տնտեսության այս երկու ճյուղն այսօր աշխարհում և մասնավորապես մեր երկրում շատ արագ է զարգանում։ Նրա խոսքով գինու զբոսաշրջության 8-րդ համաշխարհային համաժողովը հյուրընկալել է պատմական առիթ ու հնարավորություն է մի կողմից ներկայացնել հայկական զբոսաշրջային, մյուս կողմից հայկական գինու հնարավորությունները։ Բոլոր այն մասնագետները, որոնք որ ծանոթանում են մեր գինու որակին և մեր գինու համային հատկանիշներին, առանձնահատկություններին, իրենք նշում են, որ իրենց համար սա նորություն էր և այսպիսի, և իրենք այսպես ասած ցավում են, որ այդպիսի ֆանտաստիկ գինու իրենք ծանոթ չէին մինչ այդ։ Սա նշանակում է, որ մենք մի կողմից ունենք շատ մեծ հնարավորություններ և արտադրական և զբոսաշրջային, մյուս կողմից մենք ունենք շատ աշխատելու տեղ, այսինքն աշխարհին մեր գինուն պետք է մենք ծանոթացնենք։ Ինչ վերաբերում է միջոցառման շրջանակում ներկայացված գինիներին, մասնագետների վստահեցման բացելուները տպավորված են վերադառնալու։ Հայաստանը հարուստ է խաղողի տեղական սորտերով, իսկ տեղական գինի արտադրողները շեշտը դնում են հենց այդ տեսակների վրա, արդյունքում շուկա է դուրս բերվում ինքնատիպ որակյալ գինի։ Կարող եմ պատասխանատու հայտարարել, որ հայկական գինիների շատ լայն տեսականի համապատասխանում է մի բան էլ ավելի բարձր որակի է, քան այդ ստանդարտներն են պահանջում, այսինքն գինու դեպքում մենք այդ ստանդարտները վաղուց հաղթահարել ենք։ Գինու արտադրությունը Հայաստանում գտնվում է բարձր, այսպես ասած, զարգացման բարձր մակարդակի վրա, մենք արտադրում ենք լավ որակի ստանդարտներին համապատասխանող, այսպես ասած, այդ տարբեր տեսակի միջազգային տարբեր փորձությունները անցած կամ անցնող գինիներ։ Այս պահի դրությամբ խաղողի բերքահավաքն ակտիվ ընթացքի մեջ է։ Նախարարը վաղակայցելի մարզեր կլինի խաղող մթերող գործարաններում։ Պապոյանի փոխանցման մթերման գներն այս տարի նախորդ տարվա համեմատ բավական բարձր են, հասնելով 150 դրամի։ Վճարումները ժամանակին կլինի, մենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը և կառավարության առաջարկությամբ ազգային ժողովը օրենք են ընդունել, երբ որ գիտեք նախկինում վճարում էին 1 տարվա ընթացքում, 6 ամսվա ընթացքում, հիմա բոլոր մթերողները պարտավորվել են 1 ամսվա ընթացքում վճարել։ Համաժողովին նշվեց, որ գինու զբոսաշրջությունը Հայաստանի համար ավելին է, քան պարզապես արդյունաբերություն, այն գյուղի զարգացման հնարանն է և մեր հարուստ մշակութային ժառանգության պահապանը։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։